içki diteyim sırdım içerden. Parev radio starzi agantivner. Ես ոնաս Լյուկչյանն եմ, ցեզի կուզեմ դերեկացնել թե հայ աստղեր հայդակրի հյուրը բիդի ըլլամ 27 օգոստոս 14-ին, գեսորը յետք ժամը 1-ը սկսյար լոս անջելեսի ժամով եւ երեգոյան ժամը 10-ը սկսյար եվրոպայի ժամով. Սպասեցեք հարցազրույցից, ռադիո ստարզի Facebook-ի էջեն։ Մեր սիրված հոսնագուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանի հետ։ Այնպես անփույթ, այնպես հանգիստ, անցնում։